Արարատի պահածոների գործարանում պահածոյացնում են տարվա ընթացքում մթերված բանջարեղենը։ Տարաները լցվում են պիտակավորվում և պատրաստվում արտահանման։ Այս տարի նախորդի համեմատ ավելի շատ մթերում են արել արտադրության ծավալներ մեծացրել։ Օգտվել են Էկոնոմիկայի նախարարության գյուղատնտեսական հումքի մթերումների նպատակով ոլորտին տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման ծրագրից։ Այս տարի 1 միլիարդ 170 միլիոն դրամ վարկ ենք վերցրել։ Այս տարի պետությունը տվեց 10% սուբսիդիա, անցած տարի տալիս էին 12 ամսով, վարկը այս տարի 18 ամսով էր։ Անցած տարի 3 ամիս արտոնյալ էր, այս տարի 6 ամիս արտոնյալ, 6 ամիս հետո նոր մայր գումարները սկսում ենք վճարել։ Ընկերությունը այս տարվա ընթացքում 10,000 տոննա պտուղ բանջարեղեն է մթերել։ Անդրեասյանը նշում է, եթե նախկինում գործարարը պետք է կանխիկ գումար ունենար, որ գյուղացուց ապրանք կներ, ապա այսօր արդեն նման ներդերման կարիք չկա։ Ծրագրով լուծվել է նաև գյուղացուն պարտք մնալու խնդիրը։ Ծրագրի շրջանակներում մենք անմիջապես գյուղացուն վճարում ենք։ 2-3 օրվա ընթացքում բոլոր գյուղացուների գումարը վճարում ենք մթերված ապրանքի դիմաց։ Հաջորդ տարի միգուցե արտադրական ծավալներն էլ ավելի աճեն։ Ընկերությունը պատրաստ է։ Ծրագրի շրջանակում այս տարի նաև գնվել են պահածոյացման համար անհրաժեշտ տարաներ, փակիչներ և պարկեր։ Այս ընկերությունը միակը չէ, որ օգտվել է պետական աջակցության ծրագրից։ Ըստ Էկոնոմիկայի նախարարության, ընթացիկ տարվա հոկտեմբերի 31-ի դրությամբ վերամշակող ընկերությունները ընդհանուր առմամբ ստացել են 12.4 միլիարդ դրամի սուբսիդավորվող վարկ, ինչն էլ իր հերթին նպաստել է արտահանման թվի աճին։ 10 ամսվա տվյալով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ Հայաստանից 44.2% ավելի շատ ագրոպարենային արտադրանք է արտահանվել։ Արտահանման ընդհանուր ծավալը կազմել է մոտ $983 միլիոն, նախորդ տարի այն $682 միլիոն էր։